Սրբազան, մի հարց էլ, Կոտայքի թեմի առաջնորդը բացաբար է արտահայտվել այս շարժման նկատմամբ եւ ասել է, որ չի միանում։ Դուք ինչպես կարձագանք եք նրան։ Կոտայքի թեմի առաջնորդ իմ ավակ եղբայրն է եւ իրավունք ունի ամեն ինչ ասել։ Սրբազան, իսկ ինչ դիտարկումներ ունեք այն նկատառումների առնչությամբ, որ եթե եկեղեցին թույլ է տալիս քաղաքականությանը խառնվել, ապա քաղաքականությունն էլ կխառնվի եկեղեցու գործերին։ Ինչ կանի, ինչ կանի։ Եթե եկեղեցին թույլ է տալիս խառնվել քաղաքականությանը եւ պետական գործերին, ապա պետությունն ու քաղաքականությունն էլ իրավունք ունենա մտնել եկեղեցին։ Չեն մտել։ Մարդիկ, մեր ինքնությունն էլ ոչնչացնում եղածով։ Դուք ականատես չեք այդ կեղծ խոսակցություններին, իրական, պատմական, Արարատ, Արագած, ցեղասպանություն, մեծ եղեռն, հայոց եկեղեցու պատմություն, անցյալ օրը արժեքների մասին են, չէ՞ խոսում, հանկարծ հիշել եմ, որ արժեքներ էլ կա այս երկրում, բացի փողից, սպառնալիքներից, հայոյանքներից, մեկ սրա մասին են խոսում, դա քաղաքականությունը, եթե հա, եթե քաղաքականությունը, այո։